Hani ya gönlüyse kara. Gönlüm var patlamak. Yuh! Tak ektun çek uzun et tak. Ay tanki çarek, az bekler böyle. Yeter gel. Yere bir testek avel lave kızgın çek. Բասիս կենտրոնը լսում է։ Առաջի պոստից, երկրորդ պոստից, երրորդ պոստից միացրեք, տեսնենք ոնց է դրությունը։ Ահա, ուրեմն ներին թող առանց հրամանի ոչ մի կրակ չբացեն, մինչև մեր հարձակումը, ոչխարները թող ձևել մնան, ոչխարին ոչխարը կմնան, նրանք ինչ պետք է իմանան մենք ինչ ենք մտածել, շատ լավ, կապի վերջ։ Բարև տղաներ, ոնց եք, ոնց ռան աստարիները։ Շատ լավ։ Որ գյուղն ասա։ Ակուկամային է։ Դիրքերը մոչ են խպում է դիկջան։ Հետևներն են խպում, դիրքերին են խպում, պայջտեն։ Մերոնք ոչ են վախում։ Ոչ ուր վախենան։ Պադրաստ են բայվոյին։ Չեքո վախենում։ Այմար դեշանիս կիչտեն վախենան։ Խպի հրաճան ազմա, խպի!
جان برمی برمی سلام کیسته شان استول بی براش کردم کلدریش جان کارمین خنزوره کو کارگو آم پای من ثابت دارم کامونم درست ماما تازه بچونده ناره نین کارمین غرگم این آرده بره بیس بیتا کس بولگو Հատի վերը։ Զախը, ես Ենա երեպա, բուշտատը կցես։ Հա, Մայքովա, երեպա։ Ենոս, բոնքո էլտա։ Դանակրը մում է դեսյան նայք սաղը։ Ենը կարմը։ Գիգանտներին տեսնում ես? Տեսնում ես, տեսնում։ Եղլինգները չեն երևում։ Ոչ, դեռ չեն երևում։ Քե վատրում։ Անցել եք, դե նապները ջոկեք ու գնացեք, դուս եկեք գյուղից, դուս ամառոն առայժմ ես, մինչև հեսա 45-ի ես կապնում եմ։ Ենատու մի արի։ Ես մենա միս կետա։ Իչի, իչի։ Սրս կելեն։ Սի տալեք մի զազրշկան։ Սազդանյան, բանը խոսըմ մոսել կա։ Հրաջ։ Հրաջ։ Այ հրաջ։ Լավ ես։ Լավա, չոք։ Սիկ պայք ես, իչի նարը։ Նխո ճանապարիս կորին կուղարկես։ Ես բարի ճանապարհ։
Վախենա։ Լարի քնի սուրա, յոթը դեռ։ Պինդ կմնակ, ի՞նչ է էլի։ Պոլիմետը բանի, ռաշոտը կա կողը կա, ողը դիքո։ Պոլիմետը։ Սուրա, յոթը մետրը պայի գնա էլի։ Հերթո սպասեք, առաջանկապ չեք այդ համարա։ Արա, դարա։ Օ՜, պայ, դիստանցիա գնացա։ Գնացիք, ես ո՞նց բանում, ես ի՞նչ եք։ Իրարից դիստանցիայով էլ շուտ արա գանցե։ Գնացիք։ Ուրա սուրո։ Արա պայքա ես նուր արա։ Սուրո։ Պեկա նուրա։ Քես թողեբա։ Այս մարիկունատը չխփես, չէ՞ մոտորին։ Դու! Որտե՞ք ես։ Տոմաս, ավտոմատը բակայեմ նույնը խփես։ Ասա ձորի մեջով է կապ նույն, ասա ձորի մեջով է։ Մեկ է հակարակ գնաց։ Այո, հակարակ գնաց։ Կամ ուշացվում դա։ Երկու ատեր ես։ Հա, երկու ատեր։ Սամա լիգիզացիա է տալամ։ Երկու անգամ ես էլ լավ։ Հա, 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 Լավ, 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 մանչկա։ Օգտությունը ցույց տվածա, մեջքիցա։ Անհրաժեշտ օգտությունը։ Մինեստեք, տղեք, գնացեք զինամատեր կդատարկեք, որ տանեն։ Միա կուրկա տվեք, ծեր։ Ապեր, մի շշկրվեք, չա եղե՞, չա։